You've been teaching a few people, and can you tell us some of the beautiful experiences that people are having when they learn TM? Այո, իհարկե, սիրով, դա ամենակարևորի հատվածն է ուսուցչի կյանքի, երբ որ իրականում մեդիտացիայից հետո առաջի երկրորդ վարժանքը անելուց հետո մարդիկ այնպիսի փորձառություններ են ունենում, որ դու երջանիկ մարդ ես ուղակի դառնում, որ տեսնում ես մարդու հետ ինչ հրաշալի բաներ են կատարվում։ Մի մարդ ուղակի իմ աշակերտներից ինքը երկրորդ, երրորդ օրն էր ասեց, ասեց, ես միշտ ոչ բոլորին եմ սիրել, միշտ մարդկանց մեջ ինչ-որ մի բացական բան տեսել եմ, ասեց, ուղղակի իմ ներսում մի բառ կա, որ այդ զգացողությունը կարող է մի բառով ես ասել, ասեցի, եւ ո՞րն է այդ բառը, եւ ինքը ասեց, մարդասեր եմ դարձել։ Մյուսը, որ մարդ կար առողջական խնդիր ուներ, այսինքն մարդը չեր զգում անգամ ախորժակի բացակայություն ուներ, քնի խնդիր ուներ, առաջի երկրորդ օրվանից հետո ինքը շատ հստակ զգաց, որ իր քնի որակն է փոխվել, լավ ախորժակներ բացվել մարդու։